Ամենաերջանիկ կենդանիներն աշխարհում քվոկաներն են, իրենց մշտապես ժպտացող մռութի պատճառով։ Ավստրալիացի այս փոքրիկ ընկերասեր կենգուրու հիշեցնող պարկավոր կաթնասունները փոքրիկ կատվի չափ են եւ ապրում են Ռոտնեստ կղզում։ Քվոկայի մշտապես ժպտացող դեմքը, որը գրավել է ողջ համացանցը, իրականում ոչ թե զգայական, այլ անատոմիական առանձնահատկություն է, պայմանավորված դեմքի մկանների կառուցվածքով։ Զբոսաշրջիկները հաճախ այցելում են Ռոտնեստ ոչ միայն բնության գեղեցկությունը տեսնելու, այլ հենց այս ժպտերեսիկի հետ սելֆի անելու համար։ Չնայած իրենց բարեհամբույր տեսքին, քվոկաները վայրի կենդանիներ են։ Ավստրալիայում օրենքով արգելվում է դիպչել, կերակրել եւ գրկել նրանց։ Անգամ սահմանված են հազարավոր դոլարների տուգանքների հասնող խիստ պատժամիջոցներ։ Քվոկաները գրանցված են Բնության պահպանության միջազգային միության կարմիր ցուցակում որպես վտանգված տեսակ։ Նրանց հիմնական սպառնալիքներից մեկը գիշատիչներն են, մասնավորապես աղվեսները։ Քվոկաներն իրենց ապրելակերպով մի տեսակ հիշեցնում են բուի։ Օրը հիմնականում անցկացնում են հանգիստ, թփերի տակ նստած կամ քնած, սակայն ի տարբերություն բուի նրանք բուսակերներ են, սնվում են տերևներով ու խոտաբույսերով։ Հետաքրքիր է, որ քվոկայի պոչը ծառայում է որպես էներգիայի պահեստ։ Եթե օրերով սնունդ կամ ջուր չլինի, կենդանին կարող է գոյատևել օգտագործելով պոչում կուտակված ճարպը։ Նրանք տեղաշարժվում են ցատկերով, ինչպես կենգուրուն, ինչը նաև առաջացնում է խաղալու տրամադրություն։ Ի դեպ, փոքրիկ քվոկան կյանքի առաջին 5 ամիսներն անցկացնում է մոր պարկում։ Քվոկան մի փոքրիկ հրաշք է, իրական բարությամբ։ Նա մեզ հիշեցնում է, որ ժպտալու համար միշտ չէ, որ պատճառ է պետք։ Իսկ դուք լսել էիք քվոկաների մասին, դուք մտաբերեք, իսկ մենք կհանդիպենք։